Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյանը կամ դոկտոր կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը։ Այս ձայնայինս հասցեագրված է կոնկրետ դոկ կուսակցության անդամներին։ Ինչպես գիտեք, տիկնայք և պարոնայք, ամսի 16-ին փետրվարի պետք է կայանար համագումար Էլիտ Պլազայի հյուրանոցի դահլիճներից մեկում, Մարտաշովի անվան։ Սակայն հաշվի առնելով պատվիրակների, կուսակցության անդամների մեծաքանակ թվաքանակ, մեծաթիվ թվաքանակը, ուրեմն այս դահլիճում հնարավոր չէ տեղավորել բոլոր կուսակցության անդամների և պատվիրակներին։ Այն նախատեսված է ընդամենը 140 հոգու համար։ Այսինքն մենք հանդիպեցինք տեխնիկական պրոբլեմների։ Դուք ինչպես հիշում եք, ես բոլոր իմ ժողովները և համագումարները կազմակերպում էի Արմենիա Մարիոթ հյուրանոցի դահլիճում, որը տեղավորում էր մինչև 500 հոգի, և այդ մինչև 500-ից էլ ավել մարդ էր գալի։ Եվ այդ հիմա առաջանալու է տեխնիկական լուրջ պատճառներ։ Այդ իսկ պատճառով ես հանձնարարել եմ փետրվարի 16-ի կայանալիք համագումարը հետաձգել, մինչև ավելի մեծ դահլիճ վերցնելը, որը կվերցվի այս մի քանի այդ օրվա ընթացքում, և դրա հետ կապված ես կանեմ լրացուցիչ հայտարարություն՝ օրը, ժամը և տեղը։ Ուստի, կրկնում եմ նորից, փետրվարի 16-ին կայանալիք դոկ կուսակցության համագումարը հետաձգվում է տեխնիկական պատճառներով կապված փոքր դահլիճի հետ։ Լրացուցիչ օրը, ժամը, տեղը ես կհայտարարեմ, որտեղ ենք անելու, երբ ենք անելու և ժամը քանիսին ենք անելու։ Ավելորդ հարցեր թող չառաջանան, ոչ մեկը մոտ չվերցնեք հեռախոսը, նորից զանգեք ստեղ, զանգեք այնտեղ, ասեք, չգիտեմ, այս համարը չպատասխանեց, այն համարը մի քիչ խաչաձև պատասխանեց։ Փետրվարի 16-ի կայանալիք համագումարը հետաձգվում է իմ հրամանով, քանի որ դահլիճը փոքր է և կարող է տեղավորել մաքսիմում 140 հոգի։ Դա չէին նախատեսել, հիմա պարզվեց, որ տեխնիկական լուրջ պրոբլեմ ա։ Դու ինչևիցե չկա Վարդան Ղուկասյան, խնդիրները մի քիչ շատ են։ Հաջորդ նոր համագումարի օրը, ժամը, տեղը ես կհայտարարեմ լրացուցիչ։ Խնդրում եմ այս հայտարարությունը տարածել բոլոր կուսակցության անդամների շրջանակներում, բոլոր ինձ հետևող ֆեյսբուքյան, տելեգրամյան, տիկտոկյան, ինստագրամյան ալիքներով և սպասեք նոր համագումարի օրվա, ժամի, վայրի, տեղի հայտարարությանը։ Հարգանքներով, դոկ կուսակցության պատվավոր նախագահ, հիմնադիր Վարդան Ղուկասյան։ Տարածեք։